Այս տարվա առաջին ԱԿԲԱ բիզնես ակումբին գործարար համայնքը քննարկում է հույզերի ճարտարապետությունը, բիզնես միջավայրում վստահության կառուցման արվեստը։ Էմոցիոնալ ինտելեկտ ասվածը 4 բանի մասին է, եթե նայեք այս թերթիկին։ Ինչպես են առաջնորդները ձևավորում հուզական մթնոլորտը կազմակերպություններում, ինչ դեր ունի էմոցիոնալ ինտելեկտը կառավարման մեջ եւ ինչպես է վստահությունը դառնում մրցակցային առավելություն։ ԱԿԲԱ բիզնես ակումբի խոսնակը Evinox ընկերության համահիմնադիր Աշոտ Սարգսյանն է, որը քննարկումների եւ արժությունների միջոցով կիսվեց գիտելիքով, փորձառությամբ եւ գործիքներով։ Մարդիկ ունեն հույզեր, նրանք արտահայտում են այս հույզերը դրական կամ բացական ձևով։ Ուսումնասիրել ենք ինչպես է ազդում մեր գործողությունների վրա, հատկապես ոնց է ազդում այդ բիզնեսում, ինչ տեսք ունի դա բիզնեսում։ Գործարար աշխարհում հույզերի կառավարումը առաջնորդության առանցքային հմտություն է, որից կախված է կազմակերպության ներսում հարաբերությունների եւ վստահության մակարդակը։ Աշխատելով արդեն 30-ից ավել մարդկանց հետ հասկանում ես, որ շատ կարևոր է քո հույզերի կառավարումը ու եթե չկարողանաս դրանք ճիշտ կառավարել, դա մեծապես ազդելու է քո ընկերության, քո թիմի, քո հաճախորդների հետ հարաբերությունների վրա։ ԱԿԲԱ բիզնես ակումբի հանդիպման ձևաչափը ինտերակտիվ է։ Սեփական հույզերը թեստային վարժությունների միջոցով գնահատելով գործարարները կազմում են ճիշտ հաղորդակցություն։ Կարևոր է հասկանալ հույզերը, կառավարել այն թե գործընկերների հետ, թե աշխատակիցների հետ, թե անձնական կյանքում։ Բանկային համակարգում ԱԿԲԱ-ն միակն է, որը բիզնես ակումբի հիմնադրմամբ համախմբեց գործարարներին նոր մշակույթ ստեղծելու եւ գործընկերային հարաբերությունները զարգացնելու համար։ ԱԿԲԱ բիզնես ակումբը 2013-ին ԱԿԲԱ բանկի կողմից մեկնարկած բիզնես փարթներ նախագծի զարգացման հերթական փուլն է։ Ֆինանսական ծառայություններից բացի բանկի համար կարևոր է հավելյալ արժեք ստեղծելը եւ գործարարներին աջակցելը։